Մինչև մի օր իմ կոլեգաներից մեկի հետ խոսում էինք բեղերով բաժակ ունենալու մասին, ու ինքը իր համար բեղերով բաժակ չէր կարողանում գտնել։ Ես էլ ասացի, որ կարող եմ սարքել, շատ ինձնից գոհ, ու գրազ եկանք, կարողանամ թե չեմ կարողանա։ Եկա տերակոտա, սարքեցի բաժակը, բաժակը ստացվեց բեղերով, բայց ֆունկցիոնալության առումով շատ վատն էր։ Ու չնայած դրան այդ բաժակը ես նվիրեցի, գրազը հաղթեցի, չեմ հիշում շարունակությունը ինչ ա եղել։ Գործերս դրանից հետո քանի գնացել շատացել են, ինչ որ պահի ես շատ մեծ հավաքածու ունեի արդեն տան իմ գործեր ու սկսեցի դրանք նվիրել։ Հիմա աշխարհի տարբեր անկյուններում իմ գործերից կան ապրող, ես դրանց տենց եմ ասում, իրենք տուն են գտնում։ Հիմնականում նվիրում եմ իմ սարքած գործերը։ Եկա, փորձեցի, ինձ շատ-շատ դուր եկավ, թե ոնց է այդ ընթացքը փոքր մոտորիկայի հետ աշխատելը, թե համբերությունը շատ-շատ զարգացնում է մարդու կավի հետ աշխատելը։ Այդտեղ դու շտապել չես կարողանա, կավը չի սիրում, երբ որ շտապում են իր հետ աշխատելիս, ու նաև չի սիրում, երբ որ կենտրոնացած չեն աշխատում։ Այդ երկու հմտությունները համ կյանքում են շատ պետք գալիս, համ էլ կավագործության մեջ։ Ես հիմա անում եմ, կոչվում է կենտրոն գցել։ Այսինքն, որպեսզի մենք սկսենք աշխատել, հիմնական մասը անենք, պետք է սկզբում այնպես անենք, որ մեր կավը պտտվի իր առանցքի շուրջ համաչափ եւ համատարր լինի, միատարր լինի։ Ընթացքը, որ ես անում եմ, դա բարձրացնելու եւ իջացնելու պրոցես է, երբ կավը բարձրացնում ենք եւ հետո իջացնում ենք։ Ես իմ առաջին դասի ժամանակ, երբ որ եկել էի կավագործության, առաջին բանը, որ արել եմ, դա կավի համը տեսնելն է։ Ինձ հետաքրքիր էր շատ, թե ես ինչի հետ եմ աշխատում, ինչ համ ունի դա։ Ու երկրորդ բանը դա ջնարակի համը տեսնելն էր, որը ոչ մեկին խորհուրդ չեմ տալիս, որովհետև ջնարակը ուտելու համար չի, դա ապակի է, չնայած փոշու տեսքով։ Ու համենայն դեպս ուտել չի կարելի, բայց ես բնականաբար փորձել եմ ու համով չէր։ Վերջին արդյունքը շատ հաճելի է, երբ որ կա ու երբ որ լավն է, բայց հա, շատ շատերը գալիս են ընթացքի համար, գալիս են միմյանց հետ շփվելու համար, որովհետև տերակոտայում հնարավոր չի, ու առհասարակ կավով զբաղվելիս հնարավոր չի հեռախոսով զբաղվել, ու մարդկանց դա պետք է։ Պետք է պատրաստելով ինչ որ շատ մեծ հիասքանչ գործ չեն սարքի, կսարքեն որևէ փոքրիկ, պարզ ու այդ ընթացքը հիշեցնող բան։ Ենթադրում եմ, որ հենց այդպես էլ կա մարդիկ, ովքեր որ կավագործությունն են ընտրում որպես ժամանակ անցկացնելու ձև, ոչ թե ինչ որ էքստրիմ սպորտաձև օրինակ, որը կարելի է էլի մեկ անգամով գնալ, այդ մարդիկ փորձում են իրենց մտքերը ու անհանգստությունները կավի միջոցով հանդարտեցնել, էմոցիաները ավելի տիրապետելի դարձնել։ Իրականում դրանք տարբեր են ու տարբեր երկրներում տարբեր կերպ են, սկսած նրանից, թե որ կողմ է պտտվում տուրքը։ Մեր տարածաշրջանում, Եվրոպայում, Ամերիկայի մասում դա պտտվում է, տուրքը պտտվում է ժամսլաքի հակառակ ուղղությամբ։ Մենք բոլորս սովոր ենք հենց այս ուղղությամբ աշխատել, բայց ասիական երկրներում տուրքը պտտվում է ժամսլաքի ուղղությամբ։ Սկսած դրանից տեխնիկաները տարբերվում են։ Նախ ֆիզիկական առողջության վրա որոշակի ազդեցություն ունենում է, ձեռքերը շատ լավ մարզվում են։ Երկրորդը, այ այդտեղ էլ ավելի համբերատար աշխատանք է պետք ու շատ մեծ աշխատանք, որովհետև տուրքով լավ տեխնիկայով աշխատելը բարդ է։ Տղամարդկանց համար ավելի հեշտ է, նրանց ձեռքերը ի սկզբանե ուժեղ են, կանանց համար տեխնիկային տիրապետելը շատ կարևոր է։ Ու ինձ համար տարիներ են պետք եղել, մինչև որ ես դա սովորել եմ, իսկ հանձնվել կեսից ես բացարձակ չէի պատրաստվում։ Ճիշտ է, դադարներ եղել են հենց տուրքի հետ աշխատելիս, որովհետև ինչ որ պահի դու հոգնում ես անընդհատ չստացվելուց, իսկ անընդհատ չստացվելը սկզբում բնականաբար լինում է, Ու դադարներ ունեցել եմ, բայց յուրաքանչյուր անգամ, երբ որ դադար է եղել, դրանից հետո ինչ-որ մի աստիճան ավելի բարձրից եմ սկսել, ու շարունակել։ Կարում եմ վստահ երկար պատմեմ, որովհետև ինձ մի հարց պետք է պատմեմ, բայց նկատ որովհետև կգտնեմ ինչ-որ, բայց լավ որակի չեն լինելու։ Բացի դրանից, նաև ես այն որ դա իմ համբերությունը, համբերատարությունը ավելի ճիշտ զարգացնելու է, հասկացել եմ ի սկզբանե ու ճիշտ եմ եղել։ Արդյունքում ես դարձել եմ ավելի հասկացող, ավելի համբերատար։ Իմ հիմնական աշխատանքում դա ինձ չափազանց օգնել է։ Ես դարձել եմ ավելի լավ սովորեցնող։